Բարև բոլորին, այսօր հունիսի 9-ն է, լուսնային 21-րդ օրը, որը կլինի 1 ամբողջ օր։ Լուսնային 21-րդ օրվա խորհրդանիշն է՝ ձի, ձիերի երամակ և կարգ։ Լուսնային 21-րդ օրը ամենաակտիվ օրերից մեկն է։ Իրադարձությունները կզարգանան ձի ու վազքի տեմպերով։ Այսօրն անգամ կարգախոս ունի, շարժումը կյանք է։ Համարձակորեն գնացեք դեպի ապագա, անցյալում թողնելով վախերն ու կասկածները։ Կլինեք ուրախ, լավատես և էներգիայով լի։ Օրը ամենահարմարն է տոների և զվարճանքի համար, հատկապես մրցակցության հետ կապված ցանկացած սպորտային տոների համար։ Տնային տնտեսուհիները պետք է նկատի ունենան, որ սա լավագույն օրն է ապագայի համար սնունդ պատրաստելու համար։ Այսինքն, փաթաթված թթուները, մուրաբաները, մարինադներն ու կամպոտները կմնան մի ամբողջ տարի և չեն կորցնի իրենց գերազանց համը։ Շատ լավ օր է այսօրը ցանկացած նոր գործ սկսելու, հատկապես աշխատանքի ընդունվելու և երկար ճանապարհորդությունների մեկնելու համար։ Ցանկացած զանգվածային միջոցառում շատ հաջող կստացվի. հանրահավաքներ, հանդիպումներ, ցանկացած համատեղ գործունեություն, զանգվածային հանդիսություններ և տոներ։ Այսօրը հարկավոր չէ միայնակ մնալ։ Օրը հաջող է նոր ծանոթությունների համար։ Այսօր առավել քան երբևէ ճիշտ պահն է զգացմունքները խոստովանելու համար։ Լուսնային 21-րդ օրը հաջողության հասնելու համար պետք է լինել շատ ազնիվ, հատկապես ինքներդ ձեզ հետ, չշեղվեք արդարության սկզբունքներից նույնիսկ մանրուքներում։ Այսօրվա մտածված ամեն ինչ արագ կիրականանա, բոլոր խոչընդոտները կհաղթահարեք, այնպես որ լավ բաների մասին մտածեք։ 21-րդ լուսնային օրը հիվանդությունները վտանգավոր չեն։ Ամենաբարենպաստ ժամանակն է նրանց համար, ովքեր ցանկանում են ազատվել ծխախոտից և ալկոհոլի կախվածությունից։ 21-րդ լուսնային օրը խոցելի են լյարդը և արյունաստեղծ օրգանները, ինչպես նաև խոցելի են որովայնը և կոնքերը։ Պետք է ուտել այնպիսի մթերքներ, որոնք բարձրացնում են հեմոգլոբինը։ Ֆիզիկական ակտիվությունն այսօր թույլատրելի է, որքան կարող եք շատ մարզվեք։ Այսօրը բեղնավորված մարդիկ կլինեն պայքարող։ 21-րդ լուսնային օրը ծնված մարդիկ կարող են չափազանց հպարտ լինել կամ կարող են դառնալ ազնիվ ասպետներ, առանց վախի և նախատինքների, միշտ պատրաստ պաշտպանել թույլերին, օգնության հասնել անպաշտպաններին։ Բայց թե առաջին, թե երկրորդ տարբերակում այս մարդիկ աշխատասեր են և արդյունավետ։ Ծնողների, ընկերների, սիրելիների, գործընկերների հետ հարաբերություններում միշտ զսպված են լինում։ 21-րդ լուսնային օրը ծնվածներին բնորոշ են համբերությունն ու աշխատասիրությունը։ Թույլ մի տվեք, որ հպարտությունը տիրի ձեր մտքերին, որպեսզի չվերածվեք կարիերիստի, ով անցնում է մարդկանց գլխի վրայով և վստահ է, որ նպատակն արդարացնում է միջոցները։ 21-րդ լուսնային օրվա ծնվածները լավագույն մարդիկ են, արդարության համար պայքարողներ, հոգով, մաքուր, ազնիվ, հավատարիմ և նվիրված։ Այսօրվա սանրվածքը կլուծի նյութական և առողջական խնդիրները։ Եթե ունեք ֆինանսական կամ առողջական խնդիրներ, այսօրը գոնե մեկ քանի թել կտրեք և ամեն ինչ կորոշվի այնպես, ինչպես ձեզ է անհրաժեշտ։ Մազերը ներկելով ձեր շուրջ կգրավեք վառ մարդկանց և կլինեք լավատես։ Ոչ բոլորն են ցանկանում վերածվել շիկահերների, սակայն եթե այդ երանգը ներկեք, ապա մարդիկ մագնիսի նման կձգվեն դեպի ձեզ։ Նոր մտերիմ ծանոթություններ կունենաք, հիանալի վստահելի գործնական գործընկերներ, հնարավոր են ռոմանտիկ հարաբերություններ։ Կարմիր երանգներով ներկելը ձեզ լավատեսություն կբերի և ավելի հեշտ կզգաք ձախողման վտանգը։ Լավագույն օրն է նրանց համար, ովքեր աշխատանք են փնտրում։ Այսօրը դուք պետք է ուղարկեք ռեզյումեներ և անցկացնեք հարցազրույցներ։ Շատ լավ է 21-րդ լուսնային օրը նոր աշխատանքի անցնելու համար, քանի որ դա գրեթե երաշխիք է, որ դուք երկար կմնաք այդ աշխատավայրում և հաջողության կհասնեք։ Հաջող կլինի ոչ միայն աշխատանքի փոփոխությունը, այլև պաշտոնի փոփոխությունը, անգամ մասնագիտության փոփոխությունը։ Շատ լավ օր է ճամփորդելու համար։ Այսօրը սկսված ստեղծագործական նախագծերը կլինեն հաջողությամբ։ Հաջող կլինեն լուսնային 21-րդ օրը մեկնարկած գործողումները, օգտագործելով ցամաքային տրանսպորտը։ Բարենպաստ օրը ձեռները ցության պայմանագրերի և արգուվաճարքի գործարքների կնքման, առևտրի և պահ արտադրանք պատրաստելու համար։ Հաջողությունն ու ճանաչումը կուղեկցեն ցուցահանդեսների, համերգների, արվեստագետների հետ հանդիպումների, ցանկացած մշակութային իրադարձությունների կազմակերպիչներին։
Կարող եք տեղափոխվել այլ աշխատանքի, փոխել բնակարանը կամ գրասենյակը, գնալ նավարկության կամ գործուղման ճանապարհորդել նաև։ Լավագույն օրն է աշխատանք փնտրողների համար։ Նա, ով այսօր կփակի իր բոլոր պարտքերը, գումարային հաջողություն կունենա։ Սատուրնի էներգիան շատ խնայող է և այն թույլ չի տա գումար վատնել ավելորդ և ոչ գործնական բաների վրա։ Երբ կորոշեն յուրահատուկ մեքենա արտադրել, օրինակ թռչող կամ ժամանակի մեքենա, ապա դրանք վերջապես կհորինեն հենց 21-րդ լուսնային օրը։ Անցյալին հրաժեշտի տալու օր է։ Կարող եք ազատվել հնացած զգացմունքներից, ոչ մի դեպքում տանը մի նստեք, հատկապես մենակ։ Գնացեք թատրոն, համերգ, թանգարան, փառատոն, մի խոսքով մի տեղ, որտեղ շատ մարդիկ կան և ինչ-որ բան է տեղի ունենում։ Հիանալի օր է հարսանիքի համար, եթե երիտասարդ եք և էներգիայով լի։ Ամուսնության գրանցման համար ավելի լավ օր չկա։ Եթե վիճակախաղի տոմս գնելու անհրաժեշտություն եք զգում, ապա անպայման պետք է այն գնել։ Մեծ է հավանականությունը, որ այն կարող է շահող լինել։ Ուշադիր լսեք ինքները ձեզ և ձեր ներքին ձայնին։ Խորհուրդ է տրվում կատարել բարի գործեր, ինչպիսիք են նվիրատվությունները, այցելությունները, մանկատներ և այլն։ Այս օրերին իրականացվում են մաքրման տարբեր պրակտիկաներ և ծեսեր։ Կա այնպիսի հրաշալի ծես, ինչպիսին է քամուց մաքրումը։ Դիմացեք քամուն և թույլ տվեք, որ այն փչի ձեզ վրա։ Բոլոր վրդովմունքները, վշտերը, անհաջողությունները քամին կտանի։ Երազները այսօր նշանակություն չունեն, միայն ոմանք կարող են իրականանալ։ Մանիկյուր և պեդիկյուր ավելի լավ է հետաձգել։ 21-րդ լուսնային օրվա ակտիվ օրգանը դա լյարդն է, փորձեք չծանրաբեռնել այն։ Կարող եք գործուղման կամ ճանապարհորդության գնալ, բայց միայն գնացքով կամ մեքենայով։ Այսօրը նաև բարենպաստ է առևտրով զբաղվելու համար։ Այսքանը լավ եղեք։